տեղում հաստատված իրադրության հետ կապված ոսկեպար։ Ոսկեպարում ըստ էության արձանագրվել է այն, ինչ մենք պայմանավորվել ենք ոսկեպարցիների հետ։ Այսինքն ես նաև մեր սիրելի ոսկեպարցիներին խնդրեցի, ասի գիտեմ, հենց թուղթ ստորագրվի, գալու են ասեն, վայ, ես ինչի, ես ուրիշ բան արեցին, ես իրանց հետ դալիճի ներսում ասեցի, որ խնդրում եմ չհավատաք, որովհետև այն ինչ պայմանավորվել են, ամեն ինչ հենց այդպես է։ Նույնը վերաբերվում է նաև Կիրանցին, Կիրանցի հետ կապված երևի մեր խոսակցությունների ժամանակ մենք շատ աշխատանքային դետալների մեջ չենք խորացել, բայց նաև ուզում եմ ասել, եւ Կիրանցում եւ ոսկեպարում նույն բերքաբերում ընդհանրապես այս խնդրի ծագումը բացառված էր, դրա համար այդ թեմայով այնտեղ չեմ խոսել։ Ես ասել եմ, որ եթե հանկարծ սահմանազատման գործընթացում կպարզվի, որ ինչ որ տների, ինչ որ հողամասերի հետ կապված խնդիր կա, բնականաբար մենք մեր բոլոր հայկացիների իրավունքների դեր կկանգնենք, այնտեղ որտեղ անհրաժեշտ կլինեն այն լուծումներ, մենք նույն բնակավայրում նոր տներ կկառուցենք կամ կֆիլ, եթե տենց անհրաժեշտ, ես ուզում եմ սա ֆիքս է։ Այսինքն հնարավոր է, որ չլինի այդ անհրաժեշտ։ Գիտեք, տեսեք, ես ուզում եմ մի սահմանազատումը ինչա, մեծ քարտեզներից մենք գալիս ենք, կանգնում ենք հողի վրա, բայց նույնիսկ ամենավերջին աշխատանքային քարտեզը ինքը ունի բան, շեղումներ ունի, այսինքն ամենաբան այն քարտեզները, որոնք օգտագործվում են դելիմիտացիայի համար, իրանք երբ որ դառնում են նկարագրություն, որոշակի շեղումներ ունենում են, եւ այդ շեղումները, տեսեք, եթե հիմա մենք մեզ հաջողվի սա պահել աշխատանքային մակարդակում եւ հարցը չդարձնել քաղաքական մակարդակի մաս,